Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Հանդուգն փախուստ բանտից, կորած կնոջը հայտնաբերել են, վարչապետը դարձավ հանրապետական։ Արարատ Խանդոյանի նկատմամբ անմարդկային վերաբերմունք են դրսևորում։ Ավազակային հարձակում Երևանում։ Միացյալ Նահանգներում սև ուրբաթ է, 48 ժամ առաջ կազմած կանխատեսումների համաձայն վաճառքը 3.6% կամ 655.8 միլիարդ դոլարով կաճի։ Սև ուրբաթը միշտ տագնապ է առաջացնում մանրածախ առևտրի ներկայացուցիչների մոտ, ասել է Նոմուրա ճապոնական հոլդինգի վերլուծաբանները։ Նա հավելել է, որ շատ ռիթեյլերներ ակցիային մասնակցում են ճնշման տակ, քանի որ խանութները պետք է մեծ զեղչեր առաջարկեն հաճախորդներին հրապուրելու համար։ Մի շարք խոշոր ցանցեր, որոնց մեջ Gap և Abercrombie և Fitch խանութները նախազգուշացրել են տոնորերին առևտրի կոշտ պայմանների մասին։ Gap ցանցն աշխատում է 50% զեղչով, իսկ Abercrombie-ն բոլոր ապրանքների համար 40% զեղչ առաջարկում։ Նշվում է նաև, որ սև ուրբաթը բացասական արձագանք է առաջ բերում էլիտար բրանդի համար։ Coach, Ralph Lauren և Michael Kors ապրանքանիշները փորձում են վերադարձնել գնագոյացման ռազմավարության նկատմամբ հսկողությունը և բրենդի բացառիկությունը խանութներում պակասեցնելով դրանց քանակը։ Նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է իր ապագա կառավարությունում առաջին երկու կանանց նշանակման մասին։ Կրթության նախարարի պաշտոնը համաձայնել է զբաղեցնել Բեթսի Դևասը, որը նախկինում զբաղեցրել է Միշիգնում հանրապետական կուսակցության նախագահի պաշտոնը, և հայտնի է Թրամփի հասցեին իր անբարեհաճ արտահայտություններով։ Թրամփի ևս մի նախկին կատաղի քննադատ Հարավային Քերոլայնայի նահանգապետ Նիքի Հելին առաջադրվել է միավորված ազգերի կազմակերպությունում ներկայացի պաշտոնում։ 44-ամյա Հելին միջազգային հարաբերությունների ոլորտում գրեթե փորձ չունի, սակայն Թրամփի խոսքով նա հայտնի է տարբեր հայացքների տեր մարդկանց իրար մոտեցնելու ընդունակությամբ։ Երկու թեկնածուներն էլ պետք է հաստատվեն սենատի կողմից։ Միլիարդատեր Ուիլբեր Ռասը նշանակվելու է առևտրի նախարար։ Օբաման և Թրամփը շնորհավորել են։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման և ընտրված նախագահ Դոնալդ Թրամփը շնորհավորական տեսահոլովակներում ամերիկացիներին ուրախ երախտագիտության օրեն մաղթել։ Երկուսն էլ հայրենակիցներին միասնականության կոչ են արել նախընտրական սուր պայքարից հետո։ «Մենք բախտավոր ենք, որ այս երկիրը մեր տունն են կոչում։ Ամերիկան մեր տունն է, վայր, որտեղ մենք դասյարակում ենք մեր երեխաներին, հոգ տանում մեր մտերիմների մասին, օգնում մեր ձավորներին և կյանքի կոչում մեր երազանքները։ Ես աղոթում եմ այն մասին, որ այս երախտագիտության օրը մենք սկսենք մոռանալ մեր տարաձայնությունների մասին և շարժվենք առաջ որպես միասնական ազգ, ուշքաղելով մեր ընդհանուր նպատակներից և ընդհանուր վճռականությունից», հայտնել է Թրամփը։ Նախագահ Բարակ Օբաման նախորդին վերջին անգամ ավանդաբար սպիտակ տան առաջ ներում է շնորել երկու հնդկահավերի, նաև անդրադարձել վերջերս ավարտված նախընտրական քարոշչության ընթացքում տարաձայնություններին, կոչ անելով ամերիկացիներին չմոռանալ, որ իրենք միասնական ազգ են։ «Մեր երկրում աղմկոտ, կրքերով և հակասություններով լի նախընտրական քարոշչություն է անցել, չէ՞ որ երբեմն ընտրությունների ժամանակ մեր տարաձայնությունները ակնհայտ են դառնում. Սա յուրայինների պայքար է օտարների դեմ. Մենք մեր ուշադրությունը կենտրոնացնում ենք մեր թեկնածուի վրա, որին աջակցում ենք, այլ ոչ թե իդեալների վրա, որոնք մեզ միավորում են. Բայց մի քանի շաբաթ է անցել և երախտագիտության օրը մեզ հիշեցնում է, որ չնայած տարաձայնություններին մենք միևնույն է միասնական ազգ ենք», ասել է Օբաման։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMJ News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Սիրիայում ամերիկացի զինծառայող է զոհվել պայթելով ինքնաշեն պայթուցիկ սարքի վրա, այդ մասին հայտնել է Մերձավոր Արևելքում ամերիկյան հրամանատարությունը։ Նշվում է, որ միջադեպը տեղի ունեցել 5 շաբթի Սիրիայի հյուսիսում այն Իսա քաղաքի մոտակայքում։ Տեղի ունեցածի մանրամասները և մահացածի ինքնությունը դեռ հայտնի չեն։ Այժմ Սիրիայում գործում են ամերիկյան հատուկ նշանակության ջոկատները, որոնք օգնություն են ցուցաբերում տեղի խմբավորումներին իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարում։
Ֆլորիդայում ձերբակալել են իսրայելի քաղաքացու և Բելարուսից ժամանացի։ Հենրի Շուշանը և Վենյամին Գալինկինը մեղադրվում են մի շարք երկրներ, այդ թվում նաև Ադրբեջան, Իրաք, Սուդան, Կոլոմբիա և այլ երկրներ զենքի ապօրինի առաքումներ կազմակերպելու համար։ Հետաքննությունների Դաշնային բյուրոն նրանց սկսել էր հետևել դեռ 2 տարի առաջ։ FBI-ի աշխատակիցները ներկայացրել են որպես Սիրիայից և Իրաքից գնորդներ և պատվիրել են հրետանային փոքր համակարգեր։ Շուշանը վերջին 2 տարում այցելել է մի շարք երկրներ, ներառյալ Ադրբեջան, ուր ստացել է տարբեր տիպի զենքերի պատվերներ։ Օրինակ, նոյեմբերի սկզբին Ադրբեջանից նրան փոխանցվել է 170,000 դոլար 5,000 հատ M4 ավտոմատ հրացան գնելու համար։ FBI-ի աշխատակիցները մի քանի ամիս վերահսկել են Շուշանի բանակցությունները և շփումները պոտենցիալ գնորդների հետ։ Նրան նոյեմբերի 15-ին կալանավորել են Գալինկինի հետ։ Շուշանին և Գալինկինին սպառնում է մի քանի տարվա ազատազրկում։ Ոստիկանությունն հայտնել է Չուլա Վիստայում երկհարկանի շինությունից ընկած և մահացած բանվորի ինքնությունը։ 38-ամյա Մեթյու Վուկասովիչը մահացել է գոհաբանության տոնին նախորդ օրը, երբ ընկել էր 4000 Fifth Avenue հասեում գտնվող շենքից։ Սան Դիեգոյի դատաբժշկի գրասենյակն հայտնել է, թե մահացածը մոտ 35 տարեկան էր, ամուսնացած էր, ապրում էր Կորոնայում։ Դեպքի պահին Վուկասովիչը հեռահաղորդակցման լարեր ներանցկացնում տանիքով։ Ժամանած փրկարարները նրան տեղափոխել էին հիվանդանոց, սակայն բժիշկներին չէր հաջողվել նրա կյանքը փրկել։ Հանդուգն փախուստ բանտից։ Կալիֆորնիայի Սանտա Կլարա քաունթի բանտի 4 դատապարտյալներ հանդուգն փախուստ են իրականացրել։ Ոստիկանության փոխանցմամբ նրանք կարողացել են սղոցել խցի ճաղավանդակը և ցած իջնել երկրորդ հարկից իրար գործած սավանների օգնությամբ։ Ոստիկանության ներկայացուցիչ Ռիկ Գլենոնի փոխանցմամբ ոստիկանները կարողացել են բռնել երկուսին, երբ նրանք փորձում էին բարձրանալ բանտի արտաքին արգելապատնեշի վրայով, եւս երկուսը կարողացել են փախչել։ Փախստականներին որոնելու համար խմբեր են կազմվել, որոնք ծառայողական շների օգնությամբ որոնում են բանտարկյալներին։ Ոստիկանները նաև հայտնել են փախած դատապարտյալների անունները՝ Ռոհելիո Չավես և Լենան Քեմբալ։ Չավեսը ձերբակալվել էր օգոստոսին գողությունների, ավազակային հարձակումների ձերբակալության դիմադրելու և ապօրինի զենքի համար։ Նա լատինաամերիկացի է, 6 ոտնաչափ հասակով 190 փաունդ քաշով դեմքին դաջվածք ունի։ Քեմբելը աֆրոամերիկացի է, 6 ոտնաչափ և 4 դյույմ հասակով 220 փաունդ քաշով։ Նա կալանավորվել էր 2015 թվականի փետրվարին գողության առևանգման զենքով բռնության համար։ Վերջին անգամ նրանց տեսել էին դատապարտյալի նարնջագույն համազգեստով։ Գլենն հայտնել է, թե բռնված երկու դատապարտյալները, որոնց ինքնությունը չի հաղորդվում, կանգնելու են դատարանի առջև փախուստի փորձի համար։ Ոստիկանությունը 4 մարդու դի է հայտնաբերել այրված տանը Ստանիսլաուս քաունթի շերիֆի գրասենյակը, հետաքննում է միջադեպը։ Ոստիկանության փոխանցմամբ հրդեհը տեղի ունեցել նախորդին Մոդեստոյի ցարավ գտնվող բնակելի համալիրում։ Տանը հայտնաբերվել են 2 կանանց և 2 տղամարդկանց դիերը, նրանց ինքնությունը և տարիքը չի հաղորդվում։ Հարևանների վկայությամբ պայթունի ձայն են լսել, իսկ երբ դուրս են եկել, մեծ բոց են տեսել։ Տանը տարեց ամուսիններ էին ապրում, նրանց դուստրը և վերջինիս 2 երեխաները։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Նոր Կալիֆորնիայում տղամարդը գնդակարել է մի կնոջ խնամքի կենտրոնում, ապա փորձել է ինքնասպան լինել։ Ոստիկանության փոխանցմամբ տղամարդը նման արարքի է գնացել 2 ցավերը մեղմելու համար։ Ալամիդայի ոստիկանության լեյտենանտի փոխանցմամբ 2-ին էլ տեղափոխել են Օքլենդի հիվանդանոց, որտեղ նրան գիտակցության են եկել։ Ոստիկանը նշել է, որ այդ 2 անձին կապված են իրար հետ, սակայն նրանց հարաբերությունների բնույթը և ինքնությունը չի հաղորդվում։ Ըստ ոստիկանության տղամարդը եկել է ծերանոց, որտեղ էլ գրակոցներ են հնչել։ Ժամանած ոստիկանները սարսափելի տեսարանի ականատեստ են դարձել։ Բժիշկները հուսով են, որ 2-ն էլ կփրկվեն։ Կալիֆորնիայի բնակչուհին, որը անհետ կորել էր նոյեմբերի սկզբին, հայտնաբերվել է ողջ և առողջ։ Իրավապահներն ազատել են նրան առևանգչից և վերադարձրել ընտանիքին։ Շաստա քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ 34-ամյա Շերի Պապինին
անհետ կորել էր նոյեմբերի 2-ին, երբ առավոտյան գնացել էր վազելու։ Շերիֆ Թամբո Սենկոն հայտարարել է, թե կինը մարմնական վնասվածքներ է ունեցել և բուժզնում է անցել։ Պապինին գտել են կապված վիճակում Յոլո Քաունթի ճանապարհի վրա։ Կինը կարողացել է բղավել և օգնության կանչել։ Ներկայումս հետաքննությունը շարունակվում է։ Իրավապահները որոնում են մուգ գույնի ամենագնացը, որով եղել են կասկածյալները։ Կրակոցներ Քինտակիում։ Քինտակի նահանգի Լուիսվիլ քաղաքի պուրակում հրաձգության հետևանքով 2 մարդ է զոհվել, ևս 4-ը վիրավորվել։ Ոստիկանության փոխանցման միջադեպը տեղի ունեցել դատանի առջև գտնվող այգում, որտեղ երախտագիտության օրվա արդի ֆուտբոլի ամենամյա խաղն էր անցնում։ Թե ով և ինչու էր հրաձգություն սկսել, հայտնի չէ։ Զոհերից մեկը գտնվել է սև մեքենայի մեջ։ Կանանավորվածներ չկան, չարագործին հաջողվել է փախչել և նրա արարքի դրդապատճառները հայտնի չեն։ Հարյուրավոր մարդիկ էին հավաքվել դիտելու ֆուտբոլային հանդիպումը, երբ խաղը արդեն ավարտին էր մոտենում և դաշտ էին դուրս եկել կանանց 2 թիմերը, հնչել են կրակոցները։ Լուիսվիլի քաղաքապետ Գրեգ Ֆիշերը ևս մասնակցել է միջոցառմանը և գտնվել է դեպքի վայրից մոտ 200 մետր հեռավորության վրա։ Ըստ ոստիկանության ներկայացուցիչ Դուայթ Միչելի, 4 մարդու հիվանդանոց են տեղափոխվել կյանքի համար վտանգավոր վիրավորումներով։ Ներկայումս նրանց կյանքին վտանգ չի սպառնում, դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին, կհանդիպենք գովազդային դատարից հետո։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Վարչապետ Կարեն Կարապետյան, ինչպես նաև 4 նախարարներ այսօր դարձան հանրապետական կուսակցության անդամներ։ Հանրապետականին են միացել տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանը, առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը, տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը և գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանը։ Մյուս նախարարներից առայժմ դիմումներ չեն ստացվել։ Հայկական լրատվամիջոցների փոխանցման մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը համարում է և չի ցանկանում դառնալ հանրապետական։ Նշենք, որ վաղը տեղի է ունենալու հանրապետական կուսակցության համագումարը։ Արարատ Խանդոյանը, ով գտնվում է Նուբարաշենք հրեակատարողական հիմնարկում, հայտարարությունը տարածել իր նկատմամբ կիրառվող անմարդկային վերաբերմունքի մասին։ Վերջինս տեղեկացնում է նաև, որ առողջական խնդիրներ ունի։ Խանդոյանը նշել է, թե նոյեմբերի 24-ին իր նկատմամբ կիրառվել է կարգապահական տուժ և իրեն 5 օրով տեղափոխել են Պաջախուց։
Պաջախուցը գտնվում է նկուղային հարկում, ցուրտ եւ խոնավ, որի պատուհանի ապակին կոտրված է, ցուրտը ներթափանցում է խոց։ Քանի որ ես Արցախյան ազատամարտի մասնակից եմ, որի ընթացքում վիրավորվելով կորցրել եմ առողջությունս, մասնավորապես ձախ երիկամս, փայծախս, լյարդից ձախ բիլթի մի մասը եւ հաստաղիքից որոշակի հատվածը, իմ այս վիճակը հաշվի չառնելով տեղափոխել են անմխիթար վիճակում գտնվող պաջախուց։ Պաջախուցը չի ջեռուցվում եւ ամենասարսափելին այն է, որ պաջախցի պատուհանի ապակին կոտրված է եւ ցուրտը ներթափանցում է պաջախուց, նշել է Արարատ Խանդոյանը, հավելելով, որ այդ կերպ ցանկանում են ճնշում գործադրել իր եւ եղբոր միայնանգայլ Արայիկ Խանդոյանի վրա։ Նախորդին Արաբկիրի բաժին զանգարած քաղաքացին հայտնել է, որ դիմակավորված եւ զինված երկու անձինք մտել են Արաբկիրի 53 փողոցում գտնվող իրենց տուն, կապել իր եւ եղբոր ոտքերը եւ օգնություն կանչելուց հետո դիմել են փախուստի։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 8:40-ին դիմակավորված երկու անհայտ անձինք, օգտվելով դրան բաց լինելու հանգամանքից, մուտք են գործել Գայանե բյի տուն, որից հետո նրանցից մեկը ցուցադրելով ատրճանակը դրել է այն կնոջ քունքին, իսկ մյուսը իր մոտ եղած կտրող գործիքով հարվածել է նրա եղբոր 1969 թվականին ծնված Հովանեսի ձախ ոտքին և առանց որևէ պահանջ ներկայացնելու իրենց կամքից անկախ հանգամանքներում ոչինչ չափշտակելով դիմել են փախուստի։ Հաջորդ օրը Էրեբունից Բերման են ենթարկվել 23-ամյա Սուրենը և 19-ամյա Միքայելը։ Սուրենի կողմից թողնված դիմակը և ձեռնոցները հայտնաբերվել են հաղթանակ զբոսայգում։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք ատրճանակը և կտրող գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Սպանություն Մոնպելիեում։ Ֆրանսիայի հարավի Էրոյի դեպարտամենտի ոստիկանությունը ծերանոցից 59 կենվորների է հանել այն բանից հետո, երբ շենք է ներխուժել կարճափող հրացանով և դանակով զինված անհայտ մի տղամարդ։ Ընդամենը Մոնպելիե քաղաքի մոտ գտնվող ծերանոցում ապրում են շուրջ 70 թոշակառու միսիոներներ, որոնք մասնակցել են Աֆրիկայի երկրներում իրականացված առաքելություններին։ Ստացված տեղեկատվության համաձայն զինված դիմակավոր տղամարդը ներխուժել է ծերանոց, նախապես դանակով սպանելով պահակ կնոջը։ Կինը հասցրել է զանգարել ոստիկանություն, մինչ չարագործը նրան կսպաներ։ Ոստիկանության և հատուկ նշանակության ջոկատի ուժերով շենքում հանցագործի որոնումը ոչինչ չի տվել։ Հատուկ ծառայությունների ներկայացուցիչների գնահատմամբ հանցագործը փախել է։ Ներխուժման դրդապատճառները և հանցագործի ինքնությունը առայժմ չեն պարզվել։ Իշխանությունները ներխուժումը և պահակի սպանությունը որակում են ոչ թե որպես ահաբեկչական գործողություն, այլ քրեական արարք։ Շարունակվում են զինված հանցագործի որոնողական աշխատանքները։ Դանիայի Նյուբերգ քաղաքում անօթաչու թռչող ապարատը բանտ է տարել իրեր, որոնք անհրաժեշտ են փախուստի համար։ Նոյեմբերի լույս 22 գիշերը հսկիչները նկատել են դրոն, որը բարձրանում էր բանտի 4-րդ հարկի խցերից մեկի լուսամուտի մոտ։ Ապարատը հաջողությամբ տեղ է հասցրել բեռը և հեռացել մթության մեջ։ Մաքսանենք բեռը անհապաղ արգրավել են։ Ծանրոցում հայտնաբերել են ձեռքի երկու հեռախոս, սղոցի սայր և այլ իրեր, որոնք կարող էին օգտակար լինել բանտից փախուստի դիմելիս։ Ըստ երևույթին ապարատը կառավարել է բանդարկյաններից մեկի հանցակիցը։ Իրավապահ մարմիններին չի հաջողվել նրան բռնել։ «Մեր բախտը բերեց, որ դրոնը հայտնաբերեցինք», հայտնել է Դանիայի բանտերի միության կազմակերպության ներկայացուցիչ Քիմ Օստերբայը։ Հաջորդ անգամ կարող է այլ կերպ լինել։ Իսրայելի մեծությամբ 3-րդ քաղաքից Հայֆայից տարհանվել են տասնյակ հազարավոր քաղաքացիներ բնական հրդեհների պատճառով։ Հրդեհները սկսվել են Երուսաղեմի մոտակայքում գտնվող Նևե Շալոմ բնակավայրից դեռևս նոյեմբերի 22-ին, սակայն կրակը շարունակվել է տարածվել։ Նոյեմբերի 24-ին արդեն Հայֆայի իշխանությունները 50,000 մարդու տարհանման որոշում են կայացրել։ Կրակի դեմ պայքարի գործում ներգրավել են նաև իսրայելական բանակը։ Բնական աղետի դեմ պայքարի գործում մի շարք պետություններ Իսրայելին օգնություն են առաջարկել, այդ թվում Կիպրոսը, Խորվաթիան, Թուրքիան և Ռուսաստանը։
Ավստրիայի խորհրդարանը Թուրքիային զենք զինամթերք վաճառելու արգելքի վերաբերյալ որոշում է ընդունել։ Նշվում է, որ բանաձևի նախապատրաստմանը մասնակցել են խորհրդարանի բոլոր 6 խմբակցությունները։ Ընդունված բանաձևը նախատեսում է արգելել զենք զինամթերքի վաճառքը Թուրքիային որպես պատերազմող կամ պատերազմի նախապատրաստվող երկրի։ Ավստրիան նմանատիպ որոշում կայացնող առաջին երկիրն է Եվրամիությունում։ Մի շարք պատգամավորներ բանաձևի ընդունման ընթացքում որպես բանաձևի ընդունման հիմք շեշտել են Թուրքիայում հուլիսի 15-ի հեղաշրջման փորձից հետո տիրող անկայուն իրավիճակը, բազմաթիվ բռնությունները և անօրինությունները։ Հուզումներ Լեսբոսում և Բուլղարիայում։ Հունաստանի Լեսբոս կղզում միգրանտները հրկիզել են սեփական ճամբարը։ Փախստականները այդ քայլին են դիմել այն բանից հետո, երբ դժբախտ պատահարի պատճառով զոհվել է մի կին և երեխա։ Նոյեմբերի 24-ի երեկոյան վրաններից մեկում կերակուր պատրաստելիս տեղի ունեցել գազի բալոնի պայթուն, ինչի հետևանքով զոհվել են 66-ամյա մի կին և 6-ամյա մի երեխա։ Եվս 2 մարդ մի կին և 4-ամյա տղա տուժել են, նրանք հոսպիտալացվել են։ Պայթունից հետո ճամբար են ժամանել իրավապահ մարմինների աշխատակիցներ, որոնց միգրանտները դիմավորել են ագրեսիվորեն, նետելով քարեր։ Այնուհետև նրանք հրկիզել են ճամբարը։ Ինչպես նշել են ոստիկանությունում, հրդեհը զգալի վնաս է պատճառել։ Ներկայում Հունաստանի կղզիներում Ապաստանի տրամադրման որոշման է սպասում շուրջ 15,000 միգրանտ։ Լեսբոսի Լեփլեցուն ճամբարներում ապրում են գրեթե 6,000 հարկադիր վերաբնակներ։ Բուլղարիայում փախստականների ճամբարում ծավալված հուզումներից հետո ոստիկանության կողմից ձերբակալված միգրանտների թիվը հասել է 200-ի։ Միջադեպը տեղի ունեցել երկրի հարավի Խարմանլի ճամբարում։ Միգրանտները խրովություն են բարձրացրել ճամբարը կարանտինի համար փակելու և տարածքից նրանց հեռանալը արգելելու պատճառով։ Հուզումներին մասնակցել է շուրջ 2,000 մարդ։ Կարգազանցները սկսել են այրել կահույքը և քարեր նետել ոստիկանության ջոկատի վրա։ Ճամբարի աշխատակիցները հարկադրված են եղել տարհանվել։ Ճամբարում կարգը վերականգնելու համար ոստիկանությունը օգտագործել է ջրանետիչ, ռետինե գնդակներ և անգնդակ փամփուշներ։ Ընթարումների ընթացքում 4 ոստիկան վերքեր է ստացել։ Ճամբարի բնակիչներից ոչ մեկը չի տուժել։ Ընդամենը ճամբարում տեղավորված են 3,000 միգրանտներ, նրանց մեծամասնությունը գաղթել է Աֆղանստանից։ Powerball վիճակախաղով խաղարկվող գումարը հասել է 395 միլիոն դոլարի։ Նախորդին երեկոյան ջակփաթը խաղարկվել է, սակայն հաղթող այդպես էլ չի եղել։ Անցած շաբաթ օրը մոտ 43,000 մարդ 4-ից 200 դոլար էին շահել, բայց ջակփաթին ոչ ոք չէր հասել։ Չորեքշաբթի գրեթե նույն պատմությունն է կրկնվել։ Powerball-ի ամենախոշոր ջակփաթը կազմել է 1.5 միլիարդ դոլար, որը այս տարվա հունվարին շահել էին 3 հոգի Կալիֆոռնիայից, Ֆլորիդայից և Թենեսիից։ Նշենք, որ վիճակախաղի շահումից վճարվում է 40% դաշնային հաշվ։ Powerball-ի տոմսերը վաճառվում են 44 նահանգներում՝ Կոլոմբիա շրջանում, Virgin Island-ում և Puerto Rico-ում։ Նյու Յորքում կայացել է Macy's շքերթը։ Նյու Յորքում կայացել է Macy's շքերթը, հսկայական հնդկահավի փուչիկը անցնում է Մանհաթենի փողոցներով։ Սա Macy's հանրախանութի շքերթն է, նվիրված երախտագիտության օրվան։ Հսկա թռչնի մեջքին 2 գաղութարարներն են, որոնք Եվրոպայից Ամերիկային ժամանել 1620 թվականին։ Ամեն նոյեմբերի 4-րդ հինգշաբթի օրը Հյուսիսային Ամերիկայի բնակիչները երախտագիտություն են հայտնում անցած տարվա ընթացքում իրենց հետ կատարված լավ իրադարձությունների համար, իսկ առաջին տոնը նշվել է 17-րդ դարում, երբ հնդկացիները օգնեցին նորաբնակներին գաղութ հիմնել և հողերը մշակել։ Հազարավոր մարդիկ են շարվել փողոցում վերին West Side-ի շրջանում, եւս տասնյակ միլիոնավորներն էլ շքերթը դիտում են հեռուստացույցով։ Macy's-ի շքերթը ներառում է մուլտֆիլմերի և ֆիլմերի հարյուրավոր հերոսների, նաև ակրոբատների և քայլող նվագախմբերի։ Այն առաջին անգամ անցկացվել է 1924 թվականին։ Երախտագիտության օրվա հաջորդ օրը մեկնարկում են տոնական վաճառքները, որոնք հայտնի են Սև Ուրբաթ անվանումով։
Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։